Նախ արձանագրենք, որ ի սկզբանե մենք խոսեցինք, որ այս հարցը չափազանց կարևոր է եւ նորմալ ժամանակ պետք է տրամադրվի, որպեսզի խոսենք պրոբլեմների մասին, այդու նաեւ Սևանի էկոլոգիական խնդրի, պատահական չէ, որ օրենքը հենց այդպես էլ անվանվում է, Սևանալիճի էկոհամակարգի վերաբերյալը, ու ցավոք սրտի նախագիծը ներկայացվում է ջուր օգտագործողի, շահագործողի կողմից առանց բնապահպանի կարծիք էստեղ հնչեցնելու, լսելու կամ գոնե նախարարության տեսակետը հրապարակելու։ Բայց շատ ավելի կարևոր է հանգամանքը, որ իրականում խնայողության տարբեր մեխանիզմներ կային, որի մասին ակնկալում է, որ այստեղ պետք է խոսեիք, եթե նաև հնարավոր դոտացիոն հատկացումները, 18 թվականին ձեռք բերված շարժական պոմպակայանների օգտագործումը, որը նույնպես ոչինչ չասեցիք այս թեմայով, ստացվում է մի բան, որ այստեղ եկել ենք, մենակ ամեն գնով ուզում ենք այս ջուրը բաց թողնենք, ճիշտ չէ, արդար մոտեցում չէ, հատկապես երբ մենք խոսում ենք Սևանի այսօրվա ծանր վիճակի մասին, որ 18 թվականից այս կողմ սկսեց լիճը նաև կանաչել, ջրիմուռների հետ մեծ ցանցը եւ այլ եւ այլն, այսինքն սա լուրջ պրոբլեմ է, շատ լուրջ կորուստ է սպասում Սևանին, որովհետև երբ հաշվեկշիռը մինուս 11 է լինելու հաջորդ տարվա տեսնու ժամանակահատվածում, այսինքն տարվա վերջում ավելի ճիշտ, մենք տեսնենք դրա ամենավատ բացասական հետևանքները։ Եվ վերջում, պարոն Սիմոնյան, մենք սկսեցինք խոսքը առավոտվա քննարկումը սամաներում տիրող ծանր վիճակից, նաև առաջարկեցինք այդ թեմայով առանձին քննարկումներ իրականացնել այսօրվա մեջ պատասխանատուների մասնակցությամբ և նվիրվել այս հարցի քննարկմանը։ Ինչպես տեսնում եք, մենք մեր խոստումը կատարում ենք, որ այս հարցը քննարկում ենք առանց այն առաջին հարցի վերաբերյալ հարցարձումների, բայց ոնց որ թե չի ստացվում քննարկման կազմակերպումը։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ես չգիտեմ կա պայմանավորվածություն, ձեր առաջարկը ընդունվել է, մենք ժամանակացույց կհասկանանք, ամենայն հավանականությամբ վաղը ձեր ասած քննարկումը տեղի կունենա, ուղղակի մենք շատ երկար քննարկում ենք, թե այս քննարկումը քանի ժամ պետք է անենք, եւ այսօր, ինչպես նկատեցիք, դա ուղղակի տեխնիկապես էլ էր անհնար զուգահեռ ինչ-որ բան անցկացնելու, եւ համեցեք, պարոն Սարգսյան, եզրափակիչ ելույթով կենտրոնական ամբիոնի մոտ։